Ինչ փորձեց անի Նիկոլը, երբ որ իր կինը փորձեց կրթվելը նորաձև է ծրագիրը, ես կարծեմ ձեր եթերում ասեցի, որ սա սկիզբ է նոր աղանդի, դա չստացվեց, որովհետև շատ էր անմակարդակ, շատ էր ցածրակարգ, իրենք փորձում էին, ես ինքս որպես լրագրող շատ երկար եմ զբաղվել տոտալիտար աղանդներով, ինչպես են աշխատում, ինչ ժեստիկուլյացիա են օգտագործում, ինչ բառամթերք են օգտագործում, որ նայում էինք այն կարճ դրվագները, այդ կրթվելը նորաձև է, դա տիպիկ աղանդի, ուրեմն ժեստիկուլյացիաներով էին ինքը եւ իր հատկապես ինքը ու իր կինը աշխատում, դա չստացվեց։ Հիմա ահա այսպես, հա, իբր հոգեվոր, հա, հեղափոխության անվան տակ Նիկոլ Փաշինյանը փորձում է ստեղծել նիկոլիզմ այսինքն արդեն առկա այդ իր սեգմենտը Նիկոլի սեկտայի, ինքը դրան փորձում է տալ իրավական ձև ստեղծել նիկոլիզմ տոտալիտար կազմաքանդող աղանդը։ Առ այս պահը դեռ չի ստացվում։